Եվ այսպես ուշադրություն։ Շատ կարևոր տեղեկատվություն ենք հենց հիմա ներկայացնում ձեր ուշադրությանը, որը հենց հիմա պետք է իմանա ամբողջ հայ ժողովուրդը։ Հրդեհների պատճառով Թուրքիայի օդը ամբողջությամբ թունավորված է։ Այս մասին են հաղորդում օտարերկրյա գիտնականներ և պնդում են, որ այս տեմպերով Թուրքիայում կհայտնվեն նոր հիվանդություններ և մարդկանց կյանքի տևողությունը կկրճատվի 30%-ով, ինչը բավականին մեծ վնաս կարող է հասցնել Թուրքիային։ Թուրքերը այս մասին շատ լավ գիտակցում են, վերջին օրերին ավելի շատ է գրանցվում ծխի հետևանքով մահացության դեպքերը, քան օրինակ այժվածքների հետևանքով կամ ջրհեղեղի պատճառով։ Եվ տվյալ իրավիճակը ստեղծվել է այն պատճառով, որ հրդեհները հասել են այն արգելված գոտիներ, որտեղ տեղակայված են եղել ռազմական բազաներ, իսկ այդտեղ հրդեհները հասել ու այրել են տարբեր քիմիական զենքեր, որոնցից շատերը կրակի հետևանքով պայթել են, և նման դեպքերը հանգեցրել են, որ Թուրքիայի օդը ամբողջությամբ թունավորվի։ Գնալով Թուրքիան դատարկվում է, թուրքերը դիմում են արտագաղթի, և հիմնականում Թուրքիայից մեկնում են դեպի Եվրոպա, Ռուսաստանի Դաշնություն, Ուկրաինա, շատ քչերն են, որ մեկնում են Ադրբեջան, և այդ քչերն էլ Թուրքիայում բնակվող ադրբեջանցիներն են։ Թուրքերը ընտրում են ցանկացած այլ երկիր, միայն ոչ Ադրբեջանը։ Սա նշանակում է, որ Ադրբեջան իրենց համար վստահելի տեղ չէ, և Ադրբեջան իրենք համարում են նույն Թուրքիան, և համարում են, որ Ադրբեջանում իրենք ապրելու են ավելի վատ կարգավիճակով, քան Թուրքիայում էին ապրում։ Ադրբեջանական կողմը այս գործում չի աջակցում Թուրքիային, և Թուրքիայի կառավարության կողմից Ադրբեջանի նկատողություն է արվել, նաև մտածում են Թուրքիայի ղեկավարությունը այնպես, որ հենց ադրբեջանական կողմի մեղավորությունն է, որ թուրքերը Ադրբեջանը որպես արտագաղթի ուղի երբեք չեն ընտրում։ Ադրբեջանը տնտեսապես Թուրքիայից բավականին ցածր մակարդակ ունի, և թուրքերը դժվար թե կարողանան համակերպվել Ադրբեջանում ապրելու հետ։ Ադրբեջանը Բաքվից դուրս ոչինչ չունի։ Բաքվից դուրս տիրում է սարսափելի աղքատ վիճակ, և բնակչությունը հիմնականում այդ շրջաններում աշխատանք չունի։ Թուրքիայում տեղի ունեցած աղետների հետևանքով վնասները հասել են միլիարդավոր դոլարների, որոնց վերականգնման համար Թուրքիայի դիմաց դրվելու են տասնյակ տարիներ, այրված անտառների վերականգնում, ջրհեղեղից տուժած բնակավայրերի նորից կառուցում, Թուրքիայից փախած հազարավոր թուրքեր, որոնք դժվար թե այլևս վերադառնան Թուրքիա, քանի որ կորցրել են տներ, կորցրել են իրենց ունեցվածքը, և շատերն էլ կորցրել են իրենց հարազատներին, որոնք մահացել են աղետների հետևանքով։ Հրդեհների հետևանքով Թուրքիայի բանակը ևս տուժել է։ Թուրքիան կրճատել է բանակի վրա ծախսվող գումարները, և մի քանի տարի անընդմեջ Թուրքիան քիչ-քիչ կրճատելու է այդ ծախսերը։ Նաև տեղեկացնում են Ամերիկայից, որ կոնգրեսականները համատեղ առաջարկով են հանդես եկել պարզել բայրաքթար անօթաչու թռչող սարքերի մասնակցությունը Լեռնային Ղարաբաղում, և արգելել Ամերիկայի կողմից Թուրքիային տրամադրվող բայրաքթար անօթաչու թռչող սարքերի որոշ սարքավորումների մատակարարումը։ Եվ այսպես ուշադրություն, շատ հրատապ տեղեկատվություն ենք հենց հիմա ներկայացնում ձեր ուշադրությանը, շատ կարևոր։ Անցյալ պատերազմում ադրբեջանական կողմը ուներ բացահայտ առավելություններ։ Հայաստանը այժմ դիտարկում է իր բոլոր հնարավորությունները բանակը նորովի զինելու ուղությամբ։ Ադրբեջանը գաղտնի էր պահում, բայց ուներ հատուկ արբայնակներ, որոնք տիեզերքից օգտագործում էր հայկական բանակի տեղաշարժը հսկելու համար ամբողջ ինֆորմացիան հայկական բանակի մասին, գտնվելու վայրերով, մինչև հրետանիների տեղակայում հակառակորդը իմացել է տիեզերքից արբանյակների շնորհիվ։ Հայաստանի Հանրապետությունը պարտավոր է ունենալ արբանյակ տիեզերքում, պարտավոր է ունենալ անօթաչու թռչող սարքեր, պարտավոր է ունենալ հակաօդային պաշտպանության գերհզոր տեխնիկաներ, պարտավոր է պատերազմը ավտոմատացնել։ Այդպես զոհեր քիչ կլինեն, ավելի էֆեկտիվ կլինի
հակառակորդի դեմ։ Մարտեն Չելը ավելի ապահով կլինի սահմանները եւ կստացվի այնպես, որ Ադրբեջանը երբեք չի մտածի, որ պետք է հարձակվի Հայաստանի վրա։ Ադրբեջանը սարսափելու է մեր բանակից, իսկ դա միայն հնարավոր կարող է դառնալ, երբ որ հայկական բանակը ձեռք բերի ավելի հզոր զինատեսակներ։ Հայաստանում ստեղծվել է մի իրավիճակ, երբ ժողովուրդը այլևս բանակին գերհզոր բանակի չի նայում։ Առաջ մենք խոսում ենք, որ մեր բանակը ամենահզորն է, հիմա մենք ասում ենք, ինչ անենք, որ մեր բանակը ավելի հզորանա, որ թշնամին ռիսկ չունենա այս բանակի ուղղությամբ մեկ կրակոց արձակել։ Այո, թշնամին պետք է վախենա հայկական բանակի դիմաց կրակոց արձակել կամ կասկածելի գործողություններ իրականացնել, դա միայն այն ժամանակ կարող է լինել, երբ վախենալու բան լինի։ Վախենալու բան մարդկային ռեսուրսը, ինչքան ուզում են տղաները համարձակ լինեն, դա այդքան էլ էական որևէ բան չի փոխում։ Զինվածության մակարդակ պետք է փոխել, դրա համար անհրաժեշտ է շատ փող, դրա համար պետք է ուղղակի բյուջեն ճիշտ ծախսել։ Իսկ ինչ կատարվում է այսօր Հայաստանում, սարսափելի խայտառակություն է ազգային ժողովում, իրար են ուտում 3 խմբակցություններով, եւ պետք է արձանագրենք մեկ բան, որ այս ազգային ժողովը ապագա չունի Հայաստանում։ Այս ազգային ժողովը չի կարող Հայաստանում խնդիր լուծել, այս ազգային ժողովը մոտակա ժամանակներում ուղղակի ցրվելու է, լինելու են նոր ընտրություններ, բայց ամբողջ այ ժողովուրդը պետք է պայքարի նրա համար, որ այլևս վերադարձվի նախագահական կառավարման ձևաչափը։ Այդ եղանակով ավելի հեշտ կլինի կառավարել Հայաստանը, քան նմանատիպ ազգային ժողովով, որտեղ մարդիկ եկել են աշխատանքի միմյանց վիրավորելու, միմյանց հարվածներ հասցնելու որևէ մի տեղ երկրի համար։ Մենք խոսք չլսեցինք, իշխանությունները պաշտպանում են Նիկոլ Փաշինյանի շահերը, ընդդիմությունը միայն մեկ շատ ճիշտ խնդիր բարձրացրեց, ասաց, որ այդ որ ադրբեջանցներին ուզում եք բերեք Հայաստանով ճանապարհ տակ, սա նշանակում է, որ Հայաստանը դառնալու է Աֆղանստան, հայերն էլ կախվելու են ինքնաթիռներից, միայն թե փախչեն էստեղից, որովհետև ադրբեջանցին մուտքը գործելու Հայաստանի Հանրապետություն երկրի ղեկավարության թույլտվությամբ։ Սա պետական անվտանգության կոնկրետ լրջագույն խնդիր է, որով պետք է զբաղվել։ Ինչ է նշանակում ադրբեջանցի պետք է այստեղով գնա Նախիջևան, Ալիևն էլ ասում է ադրբեջանցին պետք է ապրի Հայաստանում։ Նման բան չկա, ադրբեջանցին չի կարող մտնել Հայաստան, երբ սահմանից կրակում է։ Ինչքան ուզում է իրար մի սուտեն, միևնույնը կան մարդիկ, ովքեր խելացի խոսքեր են հնչեցնում, բայց միևնույն ժամանակ պետք է շեշտենք հետևել, այս ազգային ժողովից մեկ-երկուսին վերցնես, մնացածը ուղղակի բանի պիտանի չեն։